Բանկերը չեն նպաստում տնտեսության իրական հատվածի զարգացմանը։ Սա այն ամենամտահոգիչ եզրակացություններից էր, որ հնչեց ազգային մրցունակության զեկույցի ներկայացման ժամանակ։ Ներկայացնվելով Հայաստանի բանկերից մեկի մասնաճյուղի բացմանը, վարչապետ Տիգրան Սարգսյանը կրկին ուշադրություն հրավիրեց խնդրին, որ բանկերը իրենց հիմնական միջնորդի դերը չեն կատարում, ունենալով շատ միջոցներ, չունեն իրացվելիություն։ Պարզ ասած, վարկեր չեն տրամադրում։ Մենք ձեզ հետ միասին պետք է ուղղորդենք բանկերին, որպեսզի նրանք կտրուկ ավելացնեն վարկավորման ծավալները։ Նրանք, ովքեր ուզում են բիզնես սկսել, նախ վստահ չեն, որ արդյոք ճիշտ ժամանակն է բիզնես սկսելու, և երկրորդն էլ բարձր տոկոսադրույքներով այս պայմաններում վարկեր վերցնելը բավական ռիսկային զոնա է մտցնում բիզնեսին։ Այս պայմաններում բանկերը փորձում են խուսափել դրամով տրվող վարկերից, որովհետև դրամի վարկագիծը այլ արժույթների նկատմամբ, փոխարժեքը ես նկատի ունեմ, կանխատեսելի չէ։ Աշնանային թեժացումների քաղաքական դաշտից ոչ պակաս սպասում են տնտեսության մեջ, մասնավորապես բանկային համակարգում, պատկերավոր ասած սպասում են հաշտության բիզնեսի հետ, ճգնաժամային կոնֆլիկտը հարթել է պետք, այսինքն բիզնեսին փող, բանկերին փողային շարժ, թե չէ ստացվում է բանկերի վարկային պորտֆելներում քնած փողերի ցուցանիշը գերակշռում է բոլոր մյուս տվյալներին։ Կասկադ բանկը այս իմաստով բացառություն չէ։ Պահանջարկը այսպես որակյալ նոր բիզնես սկսելու ընդհանուր աճը ֆինանսավորելու առումով խիստ է նվազել։ Նույնիսկ պորտֆելը պահել նույն ծավալի վրա բավական դժվարացել է։ Մեր բանկի օրինակով երևի վերջի 3 ամսվա ընթացքում պորտֆելի աճ տեղի չի ունեցել։ Արդեն տևական ժամանակ հայաստանյան 22 բանկերը ամենախիստ գնահատականներով առավելապես վերածվել են կոմունալ վճարումներ ընդունող կամ դրամական փոխանցումներ իրականացնող կազմակերպությունների։ Բանկերում առավելապես ակտիվ են սպասարկման հենց այդ բաժինները։ Ֆինանսական ճգնաժամի արդյունքում առավելապես կրճատված սպառողական վարկերի անկման հետ հզորանքում ապրեց հատկապես բիզնեսի վարկավորումը, մինչև 14-16% աստիճանաբար իջած տոկոսադրույքները միանգամից թռան 22-ից 24-ի։ Դրան զուգահեռ բանկերն իրենց ռիսկերն այնքան բարձր գնահատեցին, որ նույնիսկ հին ընկերներին հրաժարվում էին վարկ տրամադրել։ Բանկերի միության նախագահը խորհուրդ է տալիս չմեղադրել զգուշավոր դարձած բանկերին։ 22 բանկերից 6-ը վնասով էին փակել նախորդ եռամսյակը։ Իր ղեկավարած Պրոմեթեյում էլ բիզնեսին վարկ տրամադրելիս 7 չափում են 1 կտրում։ Նախկինում, եթե շաբաթական 2 վարչություններում մոտավորապես 10 վարկային հայտ էր քննարկվում, իհարկե մեծամասնությունը բավարարվում էր։ Այսօր, որ ասում եմ, քննարկում են 2, 3, 4 վարկեր, դրանցից կեսն է տրամադրվում։ Բիզնեսի վարկավորումը ուղիղ կեսով անկում է ապրել նաև Կասկադ բանկում։ Կառույցի ղեկավարն անգամ առանց թվային ճշգրտումների պատրաստ է հաստատել դա։ Եթե մենք բիզնես վարկեր տալիս ենք մոտավորապես շաբաթը 3 անգամ, 2-ից 3 հատ, հիմա ասենք այդ նույն ցուցանիշը ասենք կարող է լինի 2 շաբաթում։ Արարատ բանկում ևս հաճախ են բարձրաձայնում կապիտալի կամ շրջանառու միջոցների ավելացման մասին, իսկ վարկեր տրամադրելիս շատ բծախնդիր են դառնում։ Հիմնականում բիզնեսի կայունության չափանիշներն են, որոնք կարող են, ասենք, բավարարել վարկային միջոցների հետագա մարման, տոկոսների մարման նպաստել։ Հանուն արդարության պետք է ասել, որ բանկերի պասիվ մասնակցությունը բիզնեսի վարկավորմանը ամենևին էլ ճգնաժամային ծագում չունի։ Դեռ տնտեսական աճի ու կայունության տարիներին մեզանում հարկեր հնա հարաբերակցությունը կազմում էր ընդամենը 7%։ Կառավարության հակաճգնաժամային տրամաբանությամբ տնտեսությանը դրամական շարժ հաղորդելու համար պետք էր ապահովել բանկերին հավելյալ ռեսուրսներով, ինչը և իրականում տեղի ունեցավ։ Միայն ռուսական վարկից 68 միլիարդ դրամ կենտրոնական բանկը պետք է տեղաբաշխեր առևտրային բանկերին 8% տոկոսադրույքով։ Նպատակը տնտեսության ակտիվացումն էր, համենայն դեպս, որպեսզի բանկերը լրացուցիչ ռեսուրսի խնդիր չունենային։ Այդ գումարի մի մասն էլ հատկացվել էր հիպոտեկային հիմնադրամին, այս պահի դրությամբ միայն 3 բանկ է օգտվել հիպոտեկային ֆոնդի տրամադրած միջոցներից։ 68 ըստ էության կա, որից 16 միլիարդ, 17 միլիարդ է, չեմ սխալվում, արդեն օգտագործված է, այսինքն արդեն բանկերը տրամադրել են եւ այդ չափով վերաֆինանսավորում ստացել են։ Մնացած գումարը ամբողջությամբ վերջին 1.5 ամսվա ընթացքում։ Ասել թե բանկերը անհամբեր այդ էժան ռեսուրսներին էին սպասում, ճիշտ չի լինի, բանկերում դեռ մեծ մասամբ շարունակում են դեպոզիտային ավելի բարձր տոկոսադրույքներով ներգրաված դոլարային վարկերը իրացնել։ Պետական առաջարկն իհարկե ողջունվածներից է, բայց դրական էֆեկտի դեռ պետք է սպասել։ Բանկերը արդեն ստիպված են
ստիպված են արդեն ներգնավելու և ավելի էժան, և տեղաբաշխելու ավելի էժան, անկախ նրանից օգտվենք կենտրոնական բանկի վարկից, թե չէ։ Ինչու բանկերն ավելի ակտիվ չեն և որտեղ է խնդիրը, փող կա, վարկ չկա։ Մեր հարցումների մասնակից բոլոր բանկերն էլ իրենց ձևակերպմամբ որակյալ վարկարու են փնտրում։ Լավագույն հայտատու մենք համարում ենք, որ իր բիզնեսը ռեալ բիզնեսի համար պետք է վարկը ստանա, այսինքն մենք ասում ենք, որ կանխիկով չենք տրամադրելու, տրամադրելու ենք փոխանցումով։ Եթե դուք զրոյական եք ու համարում եք պարտքեր ունեք կամ հաշվեք շրով տալիս եք, որ դուք վնասով եք աշխատում, ոնց կարելի է այդ բիզնեսը վարկավորել, այն էլ այսօրվա պայմաններում։ Բանկերը այսօր լայնածավալ ուզում են վարկավորել, բայց և այնպես ռեալ բիզնեսին, բայց չունենք նման հայտատու կազմակերպություններ։ Ես անկեղծ եմ ասում, հիմա մենք բավականին ժամանակ հուլիս ամիս ամբողջությամբ գովազդեցինք 16%-ով բիզնես վարկեր, փոքր ու միջին բիզնեսի, բայց մատերի վրա կարելի հաշվել դիմողներին, որոնց մեջ կարելի էր ընտրել մի 20% մաքսիմում։ Կասկադ բանկում դրամային փոխանցումների սպասարկման բաժնի դիմաց աշխուժություններ անգամ ընդմիջման ժամին։ Մեկ ժամվա ընթացքում միայն մեկ ընկերություն դիմեց բիզնես վարկի համար։ Հարցազրույցից հրաժարվեցին մի քանի բանկի, դիմել էին մերժվել, սպասելու են այս բանկի որոշմանը։ Սեպտեմբերից սկսված մինչև ասենք տարեվերջ մենք ինքներս ակնկալում ենք եւ նաեւ դա արդեն զգում ենք աճող պահանջարկի եւ որոշակի ակտիվություն։ Չգիտեմ, դրան նպաստել է նաև որոշ առումներով տոկոսադրույքների իջեցումը։ Թե ինչպես կվճռվի այս վարկառույի ճակատագիրը, այս բանկում հայտնի չէ, իսկ եթե հաջողություն լինի, ապա կլինի արդեն 1-2% իջեցված տոկոսադրույքով։ Մենք իջեցրինք տոկոսադրույքները։ Մեր բազային տոկոսադրույքը վարկերի, բիզնես վարկերի, 16-ից մենք իջեցրինք մինչև 13, ու դա եղավ փուլարփու։ Հիմա մեր մոտ սկսվում է 13-ից։ Սկսվում է։ Տեսեք, այսինքն մենք մեր վրա, կոնկրետ որպես ասենք շուկայի 22 բանկերից մեկը, մենք մեր վրա զգացինք արդեն շուկայի ազդեցությունը։ Այս ամենով հանդերձ կենտրոնական բանկում չեն նեղվում վարկավորման տեմպերն ամփոփող վիճակագրությունից։ Առաջին շաբաթվա ընթացքում սեպտեմբերի բանկերը տրամադրել են 20 միլիարդ դրամի վարկ, 20 միլիարդ ամբողջ բանկային համակարգը այդքան վարկ է տրամադրել։ Անցյալ տարի սեպտեմբերի սկզբին, երբ մենք կրիզիսի ազդեցությունը որպես այդպեսին մեր տնտեսության վրա չունեինք, բանկեր տրամադրել են 21.5 միլիարդ դրամ։ Եթե 4 թվերով համատելու լինենք անցյալ տարվա վերջի դրությամբ, դեկտեմբերի վերջի և կիսամյակի արդյունքներով, իհարկե ընդհանուր բանկային համակարգում աճը վարկային ներդրումների, դա մոտավորապես 10-11 միլիարդի սահմաններում է, աճը կա իհարկե։ Հարատվել թվերով իհարկե կարելի է, սակայն դրանից իրավիճակը չի փոխվի, բանկերը մնում են զգուշավոր ու հարուստ ծառեցրած պորտֆելներով, բիզնեսը շրջանառու խելամիտ տոկոսադրույքներով միջոցների կարոտ։ Կառավարությունը բավարար ու երկարատև միջոցներ ուղել է կենտրոնական բանկ բանկեր բիզնես հարաբերություններն ակտիվացնելու նպատակով, արդյունքը ուշանում է։ Տոկոսադրույքների իջեցումը կլինի, մարդկանց նեգատիվ սպասումների, ասենք, անընդհատ չեն կարող մարդիկ սպասել նեգատիվ ունենալ բացասական սպասումներ։ Ի վերջո մի պահ է գալիս, որ դրանք արդեն դառնում են ավելի, այսպես, վերանում են։ Մինչև տարվա վերջ սպասվում է տոկոսադրույքների իջեցում, մինչև 2008 թվականի մակարդակ։ Մինչ այդ կենտրոնական բանկից բիզնեսին հորդորում են ուղղակի չվախենալ։ Ռեսուրսները առկա են համակարգում։ Բանկերը քանի դեռ տեսել են, որ այդ տվյալ միջոցները առկա են, դարձել են ավելի պատրաստական վարկ տրամադրելու։ Ես ուղղակի կհորդորեմ բոլոր տնտեսվարողներին, վարկառուներին, եւ ֆիզիկական անձանց, եւ իրավաբանական անձանց, ովքեր ունեն դրամային միջոցների կարիք, բանկային համակարգը պատրաստ է դրանք տրամադրելու։ Այսինքն այն գաղափարախոսություն, այն վախը, որ կա համակարգում, որ բանկեր մի գնացեք, բանկերը վարկեր չեն տրամադրում, այդպես չէ։ Լավ կլինի ակտիվորեն բանակցել բանկերի հետ, մտնել բանկեր, քննարկել, մի քանի բան գնալ, որովհետև բանկերից, ինչպես ասի, 10-ը քանիսը արդեն մասնակցում են այդ ծրագրին։